Հիմա տեսեք, այստեղ դիսկուրսը իրականում դուք նորից ոնց որ միշտ փորձում եք տեղափոխել, երբ որ մենք այս ամեն ինչի վտանգների մասին խոսում ենք, փորձում է տեղափոխվել պատերազմ թե խաղաղություն դիսկուրսի մեջ։ Սա բնավ դրա մասին չէ։ Մենք ամեն դեպքում գործ ունենք մի երկրի հետ, ում հետ, այո, երկար տարիներ ունեցել ենք կոնֆլիկտ, այդ երկրին աջակցում է մի հատ այլ մեծ երկիր, որը ցեղասպանություն է իրականացրել հայ ժողովրդի նկատմամբ։ Մենք գործ ունենք Ադրբեջանի հետ, ով քնած հային սպանողին հերոսացրել է, ով տարեց դիակներ է պղծել, դրանք հրապարակել եւ շատ ու շատ այլ բաներ։ Ի վերջո, էթնիկ զտման է ենթարկել մեր հայրենակիցներին, մինչեւ այդ շրջափակման մեջ պահելով, սովի մատնելով, ու հիմա էլ շարունակում է ցինիկաբար դատել մեր հայրենակիցներին աշխարհի բոլորի առջեւ, խախտելով բոլոր տեսակի մարդու իրավունքները, համամարտկային նորմերը։ Հասկանում եք, այս հարցերը, որ մենք բարձրացնում ենք, սրանք շատ նորմալ է ու բնական է։ Մենք երբեք դեմ չենք եղել խաղաղությանը։ Մենք բարձրաձայնում ենք, ասում ենք, լավ, սա այս երկիրն է, ով խոսում է անընդհատ ուրիշ հռետորաբանությամբ, որը չի համընկնում ձեր իշխանության հռետորաբանությանը։ Հիմա դուք ճանաչում եք, դուք ճանաչել եք, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կոնկրետ քառակուսի կիլոմետրերով։ Իրանք նման բան չեն արել։ Ես շատ կասկածում եմ, որ այս պայմանագրով անելու են դա քառակուսի կիլոմետրով։ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում ու նաև նշել կոնկրետ քառակուսի կիլոմետր։ Իրանք դրան զուգահեռ նույնը չեն անում։ Դուք վերադարձրել եք բոլոր գերիներին, նրանք նույնը չեն արել։ Սահմանադրության մասով իրենց այսպես մտահոգություններին ձեր ՍԴ-ն որոշում է կայացնում փարատելու համար, դրանից նրանք չեն հանգստանում, խոսում ենք նոր սահմանադրություն ընդունելու մասին, իբր դրա համար չէ, բայց բոլորը շատ լավ հասկանում ենք ինչի համար։ Զուգահեռ այն, որ Ադրբեջանի սահմանադրությունը, ինչպես ասացիք, ունի նաև նույն նման պահանջներ մեր հետ կապված, մենք դրանից այսպես շատ թեթև ակնարկում ենք ինչ որ վախվորած վիճակում։ Հետ եք քաշում մեր դիրքերը, օրինակ Տավուշում սահմանազատման գործընթացի արդյունքում, ու իրանց կողմից անգամ խոսք չկա, որ իրանք պատրաստում են հետ գնալ այն տարածքներից, որոնք իրանք օկուպացրել են։ Շատ սենց գործընթացը դե վերջին է, ցրողական իրանց ձևով։ Իրանք չեն, իրանք Ջերմուկից դուրս են եկել, Վայոց ձորից դուրս են եկել, Պարոն Քոչարյան, հարց տվեք ու Չէ, հարցս կհասնեմ դրան։ Նրանք խոսում են 300 հազար ադրբեջանցիների վերադարձի մասին։ Մենք, մեր իշխանությունները նույնիսկ վախենում են բարձրացնել արցախահայության վերադարձի մասին պահանջ դնել, խոսալ, գոնե թեման պահել օրակարգում, այն դեպքում, երբ որ աշխարհում բոլոր հիմնական երկրները սրա մասին խոսում են, չնայած իրենց բոլոր տարաձայնություններին։ Հիմա այս ամեն ինչը, որ դուք գնում եք այս ճանապարհին, դեպի այսպես խաղաղության հասնելու ճանապարհին, զիջելով, անդադ կատարելով պահանջները, սրանք օդից չի, որ ասում ենք։ Մեր մտավախությունն է նա, որ այս ճանապարհին իրենք ստանում են այն, ինչ ուզում են, ու ի վերջո այն վտանգները մեր երկրի գլխին կանգնած շարունակում են մնալ։ Այ այս կասկածները արդյոք տեղին չեն։ Արդյոք տեղին չեն, եւ եթե տեղին են ու իրականում տեղին են, լավ, ո՞նց եք դուք այս ամեն ինչը զսպում։ Որովհետեւ իրանց կողմից չի երևում այն խաղաղասիրությունը, ոնց որ ձեր կողմից է, ու բնական է, որ մեր մոտ, հայ ժողովրդի մոտ այս կասկածները շատ լուրջ են։ Բնականաբար, ցանկացած բանակցություն ենթադրում է երկու կողմանի մեկը մյուսին առաջ գնալու պատրաստակամություն։ Նաև գործընկերոջս հարցի հիմքում այն է, որ մենք նույնը չենք տեսնում։ Մենք անընդհատ տեսնում ենք այս իշխանությունների կողմից համաձայնեցում, իրենց համաձայնվել իրենց պահանջներին։ Հակառակը չենք տեսնում, բնականաբար հարց առաջանում բոլորիս մոտ։ Լավ, էս այն երկիրն է, վերջ վերջո հասկանում ենք, չէ՞, Թուրքիա Ադրբեջանի նպատակը այս տարածաշրջանում որն է։ Տեսել ենք, մեր մաշկի վրա զգացել ենք այդ ամեն ինչը։ Կներեք, եթե ձեր լավատեսությունը չեն կարողանում կիսել, ու այս հարցերը բնական ձևով առաջ են գալիս։ Ուրեմն խոսքը բոլորովին լավատեսության կամ հոռետեսության մասին չի, եթե այդ ոճով շարունակենք, խոսքը միմիայն իրատեսական լինելու ձգտման մասին է։ Հիմա նայեք, իհարկե եղել է թշնամանքը, իհարկե եղել է էթնիկ զտումը, իհարկե լսում ենք հռետորաբանությունը, մենք տեսնում ենք նույն հայտարարությունները, չէ՞, մենք, ես, դուք մտնում ենք, բան, նորությունները, եթե կա ադրբեջանական, նույն բաներն ենք, չէ՞, կարդում։ Մեկ-մեկ ես տպավորություն որ չէ։ Նայեք, իհարկե մարտահրավերները կան, բայց այդ մարտահրավերներին կառավարելու ձևը ո՞րն է։ Մենք համոզված ենք, որ կա միայն մի ճանապարհ՝ բանակցել եւ խաղաղություն կառուցել։ Նույնական չեն նարատիվները, այո, լսում ենք հավելյալ պահանջներ, այո, բայց կա նաև նույնական հատվածը։ Օրինակ, այն համաձայնագիրը, որի տեքստը մենք համաձայնեցրել ենք, եւ այդ համաձայնագիրը ամբողջապես, ես կարող եմ ասել, բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Քառակուսի մետրով համաձայնագրում նշված չի, բայց եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը այդ համաձայնագրով ճանաչում են նույն կերպ միմյանց տարածքային ամբողջականությունը։ Դուք արդեն ճանաչել եք։ Քառակուսի կիլոմետրով։ Բանավոր հայտարարություն, լավ, հիմա կնեն նույնականացնեք բանավոր հայտարարություն ստորագրված միջպետական փաստաթղթի հետ։ Ես ձեզ վստահեցնում եմ, սահմանազատման գործընթացում սահմանի գիծը որոշելուց հետո, եթե պարզվում է, որ հայկական զինված ստորաբաժանման կամ սահմանապահ ծառայության հենակետ, բան պետքա տեղաշարժվի, տեղաշարժվում է։ Եթե պարզվում է, որ ադրբեջանական ստորաբաժանման հենակետ պետքա շարժվի, դա եւս շարժվում է։ Միակողմանի չի լինում։ Սահմանը, եթե սա է, սրանից էս կողմ, ուրեմն, եթե հայկական ուժն է առաջ, հետ է գալիս, եթե ադրբեջանական ուժն է առաջ, ինքն է հետ գնում։ Դուք նշեցիք Ջերմուկը, գործընկերն էլ Տիկին Վարդյանն էլ ասեց, ես խոսքի մեջ մոռացա անդրադառնամ։ Կան Հայաստանի Հանրապետությանը պատկանող տարածքներ, որոնք այժմ ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ են, այդ թվում եւ Ջերմուկը։ Կան Ադրբեջանին այդ սահմանագծմամբ, այդ փաստաթղթի շրջանակներում պատկանող որոշ տարածքներ, որոնք դեռ Հայաստանի ուժերի վերահսկողության տակ են։ Ընդհանրապես սահմանագծման հենց ամբողջ իմաստն էլ է դա՝ որոշել այդ գիծը, տնկել սյուները եւ ուժերին բաշխել համապատասխան կերպով։ Եթե շատ ուղիղ ասենք, սահմանազատման ֆիզիկական նշանակությունը դա է։ Այն տարածքները, որոնք պատկանում են Հայաստանի Հանրապետությանը եւ այժմ ադրբեջանական վերահսկողության տակ են, այդ թվում եւ Ջերմուկի հարակից տարածքը։ Մենք վստահ ենք, որ սահմանազատման գործընթացն է այն ճանապարհը, որոնք մենք պետք է լուծենք այդ հարցը, եւ այդ սահմանազատման գործընթացը եւ մինչ այժմ ընդունված փաստաթղթերը, դրանցում ամրագրված մոտեցումներ, նորմերը, եւ մինչ այժմ տեղի ունեցած գործընթացը լիարժեք հույս են տալիս, լիարժեք ստեղծում են համապատասխան մեխանիզմները, որ այս հարցերը, այդ թվում եւ Ջերմուկի հարակից տարածքի հարցը, որը միակը չի, ոչ մեր կողմից, ոչ իրանց, լուծվեն այդ համատեքստում։ Այն հիմար բառով, որ հակադարձեցիք, չեմ ուզում այդ ոճով շարունակել, բայց ճիշտն ասած, որ ասում եք, նաև խաբել եք ժողովրդին, դե որ հետ ենք գնում, հետ ենք գնում։ Սիրուն էլ ասենք իրար, քաղաքավարի էլ ասենք, անքաղաքավարի, անվայելուչ բառեր օգտագործելով այդ թեմաներով կռվենք իրար հետ։ Փաստը այն է, որ այս հարցը պետք է կարգավորված լիներ շատ տարիներ առաջ, շատ ավելի տարիներ առաջ, քան քաղաքացիական պայմանագիրը եկել է իշխանության, շատ ավելի տարիներ առաջ, քան մենք ընդհանրապես պատասխանատվություն ունեինք Հայաստանի Հանրապետության, Հայաստանի քաղաքացիների համար եւ որևէ լծակետ պրոցեսների վրա ազդելու։ Եւ որակումը, որը կարելի է տալ այդ շրջանում պատասխանատվություն ունեցող առաջնորդներին այդ հարցը չլուծելու համար, այդ որակումը ես իսկապես հիմա չեմ ուզում տամ, այդ որակումը միևնույնն է պատմությունն է տալու։ Դուք բոլորդ ինձնից լավ գիտեք։ Այդ ես եմ նոր իմացել վերջերս։ Դուք լավ գիտեք, որ այդ հարցը պիտի լուծած լինեիք այն ժամանակ։ 95 թվին ավելի լավ հնարավորություն կար, քան 97, 97-ին ավելի, քան 2000, 2000-ին ավելի, քան 2004-ին, 2004-ին ավելի լավ, քան 2007-ին, 2007-ին ավելի լավ, քան 2012-ին, 2018-ին էլ իր հերթին։ Հələ լսեք, ինչ եմ ասում, դուք էլի բան եք անում, ասում կապ չունի, դաշնակ, քաղաքացիական պայմանագիր, Քոչարյան, Դաշնակցություն, Քոչարյան, Սերժ, Փաշինյան, ես ուրիշ բան եմ ասում։ Այդ հարցը պետքա լուծած լիներ։ Այդ հարցի շարունակական չլուծումը եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների չկարգավորումը էգզիստենցիալ վտանգ է Հայաստանի Հանրապետության համար։ Լավ, ուրիշ ինչ ասենք, որ ուշքի գանք։ Ես ուրիշ բան եմ։ Ինչ վերաբերում է կոնկրետ ստորագրելուն, չէ, այս ռազմավարության մասով։ Ինչ վերաբերում է կոնկրետ ստորագրման պատրաստ փաստաթղթին, ասենց խոսում եք, կբացվի, օրը կգա, այդ փաստաթուղթը ձերից ձեր կբացվի, գոնե այն վաղ հուսով եմ կխոստովանեք, կամ ակեք պայմանավորվենք, որ եթե անձնապես, չէ, եթե կարդաք եւ պարզվի, որ իսկապես համաձայն եք, հրապարակային կանգնեք, ասեք, որ ստեղ Հայաստանի Հանրապետության շահերից չբխող ոչինչ չկա։ Ինչ որ գրած է, հավասարապես, եթե ձեռնտու է Ադրբեջանի, ձեռնտու է նաեւ Հայաստանի Հանրապետությանը։